Ալա, այս թեթևաբարո կինը վճարովի է, թե անվճար։ Անվճար է, մամ։ Տարօրինակ է։ Ես չգիտեի, որ սրանք անվճար էլ են աշխատում։ Մամ, Մոնիկան ընդամենը Արամի բուժքույրն է, գալիս է ճնշումն է չափում։ Արամը կորցրել է հիշողությունը, իսկ դու աչալրջությունդ։ Նա քո աչքի առաջ ամուսնուդ ձեռքիցդ տանում է։ Մամա ջան, այս ընդամենը ճնշումն է չափում, ոչ մի տեղ էլ չի տանում։ Ալա, դու ոչինչ չես հասկանում։ Նա ձեր ընտանիքը կքանդի։ Մամ ջան, 25 տարվա մեջ նույնիսկ քեզ չհաջողվեց մեր ընտանիքը քանդել։ Ուր մնաց թե ինչ-որ Մոնիկայի։ Կորոլոկ էր։ Վերջ։ Դու այլևս մայր չունես։ Եւ ոչ թե կորոլոկ է, այլ արքայանարինջ։ Կորոնա է լինելու ու ահավոր կինո։